Պատկերացրու 5 տարի անց։ Դու նույն քաղաքում ես, նույն սենյակում, նույն հեռախոսը ձեռքումդ։ Միայն մի բան է փոխվել։ Քեզ այլևս լուրջ չեն ընդունում։ Քո հասակակիցները առաջ են գնացել, մեկը սովորել է, մյուսը աշխատում է իր ոլորտում, երրորդը արդեն սխալներ է անում, բայց իր ճանապարհին։ Դու։ Դու բացատրում ես։ Էհ, էն ժամանակ չստացվեց։ Մի քիչ խառն էր կյանքս։ Դե, ես էլ կարող էի։ Ուղղակի։ Ու հենց այստեղ է դաժան մասը։ Ոչ ոքի չի հետաքրքրում քո ուղղակիները։ Մարդիկ քեզ չեն ատում։ Նրանք ավելի վատ բան են անում։ Քեզ չեն նկատում։ Մի օր կտեսնես, որ քեզանից պակաս խելոք մեկը քո վերևում է։ Քեզնից պակաս ընդունակ մեկը որոշումներ է կայացնում քո փոխարեն։ Ու դու կիմանաս ճշմարտությունը։ Նրանք չեն հաղթել քեզ։ Դու ուղղակի չես հայտնվել մրցույթին։ Եվ ամենավատ պահը չի լինի աղքատությունը կամ հոգնածությունը։ Ամենավատ պահը կլինի, երբ կհասկանաս։ Քո կյանքը չի փլուզվել։ Այն լուռ անցել է կողքովդ, որովհետև դու զբաղված էիր չսկսելով։ Այսօր սովորելը դժվար է, բայց վաղը սովորելու գինը քեզ ամբողջ կյանքում հետևելու է։ Հիմա ընտրությունը շատ պարզ է ու շատ անողոք։ Կամ 1-2 ժամ անհարմարություն այսօր, կամ տարիներով ամոթ վաղը։